10 տարի Հայաստանը զավթած Քոչարյան Ռոբի, 10 տարի Հայաստանը զավթած Սերժի Կանայք, որոնք եւս համարվում էին առաջին տիկիններ, եւ այդպես 20 տարի Հայաստանը ունենալով երկու առաջին տիկիններ, մի օր լրատվականները չգրեցին, թե տիկին Ռիտան եւ Բելան որ ամսին, որ եղանակին, գլոբուսի որ հատվածում էին մասնավոր այցեր ունենում եւ իրենց հանգիստները որ կղզիներում ու ինչ յախտաներում, Իբիցաների որ լողափներում եւ Մոնտե Կարլոններում ու Վեգասներում էին անցկացնում։ Ինչ միլիոններ էին մղսում։ Իսկ քյասի փարկատու ժողովուրդը այդպես էլ ոչինչ չէր իմանա։ Իմացողն էլ ուն համապատասխան տեղից չէր հանում, թե չէ պրիվետ Ռոբի օրը կընկներ։ Բայց արի ուտես այսօր ընդդիմության անբարոյական լրատվամիջոցները առավոտից վնգստում են, թե բա Աննա Հակոբյանը դստեր հետ մասնավոր այցով մեկնել է Մոսկվա։ Պողպամ ձեր վրա, Աննա Հակոբյանի այցը Մոսկվա ինչքան էլ մասնավոր լինի, Ռուսաստանի Դաշնության կառավարությունը պարտավոր է որպես դաշնակից երկրի ղեկավարիկին առաջին տիկին Աննա Հակոբյանի անվտանգությունն ապահովի, նամանավանդ հետ պատերազմական մի ժամանակահատվածում, երբ Հայաստանի ներսում իսկ արդարադատությունը մահացել է եւ վերակենդանացման պրոցեսի մեջ է։ Իսկ Արադ Միրզոյանի հետ կատարված դեպքը արդեն իսկ ցույց է դրել, որ ներքին թուրքերը ամեն ինչի պատրաստ են, որպեսզի աջակցեն Ալիևին եւ Հայաստանում քաոս ստեղծելով կործանեն Հայաստանը, հայոց պետականությունը եւ հայ ժողովրդին։ Բարի օր հայրենակիցներ։ Դե քիչ առաջ ես խոսում եմ եւ հեռախոսի զանգի պատճառով ընդհատեցի։ Գիտեք, այնքան էլ տեխնիկական փոփոխությունները այնքան արագ են տեղի ունենում, որ չենք հասցնում ներբերանգներին ծանոթանալ։ Այնպես որ ներողամիտ եղեք, ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ 3 դեկտեմբերի 30-ին համատեղ հայտարարություն ստորագրած 7 կուսակցություններ, որոնց դիրքորոշումը երկու խոսքով կարելի է բնութագրել որպես ժողովրդավարությանը հավատարիմ, Հայաստանի արժանապատիվ միջազգային կեցվածքի կողմնակից, այսինքն ոչ ռուսական, թուրքական կամ ամերիկա ստրուկ կուսակցությունները, 3 հարկ համարեցին միասնաբար հանդես գալ մեր հանրության այսօր ամենից ավելի հուզող գերիների խնդրի վերաբերյալ։ Մոտեցումը հետևյալն է. Մասնավորապես նոյեմբերի 9-ի տխրահարճակ հայտարարությունից հետո պատերազմական գործողությունները ավարտված համարող եւ բնականաբար հավատացող այդ հայտարարության այն դրույթին, որ բոլոր գերիները պետք է վերադարձվեն, հետեւաբար նոր գերիներ վերցնել չեն կարող, այդ դրույթի պատճառով տասնյակ, եթե ոչ հարյուրավոր մարդիկ, հայ մարդիկ հայտնվել են գերության մեջ։ Եվ Հայաստանի իշխանությունների, կսիրենք նրանց, թե չենք սիրի, ճիգերը կամ խոստումները կամ հայտարարությունները այն մասին, որ այդ ուղղությամբ իրենք աշխատում են ու կաշխատեն, ինչպես տեսնում ենք, որևէ արդյունք չի տալիս։ Մոսկվայում տեղի ունեցած հանդիպումը միայն մեկ արտարացում ուներ այս պայմաններում, որ գուցե այդ հանդիպման արդյունքում լուծվեր գերիների հարցը, սակայն մենք, ինչպես բոլորս գիտենք, Նիկոլ Փաշինյանը վերադարձավ ձեռնուն այն։ Սա մեզ տրամադրում է հուշել Նիկոլ Փաշինյանին, կրկնում եմ, անկախ նրանից, ինչպես ենք իրեն վերաբերում իր իշխանության, անկախ նրանից, ինչպես ենք վերաբերում, ինքը այսօր Հայաստանի գլխավոր իշխանավորն է, եւ խորհուրդ տանք, հորդորենք իրեն անել այն, ինչ տվյալ պայմաններում պետք է անեն պետության ղեկավարները։ Ակնհայտ է, որ այդ գերիները Ադրբեջանի կողմից ընկալվում են ոչ որպես գերիներ, այլ որպես պատանդ։ Որն է գերու եւ պատանդի տարբերությունը։ Պատանդը պահվում է որոշակի նպատակներով եւ մասնավորապես նրանից, ինչ որ նրանցից, ինչ որ շահ կորզելու նպատակով։ Դա համարվում է միջազգային ամենածանր հանցագործություններից մեկը։ Ալիևը Մոսկվայում հանդիպման ժամանակ որևէ ընթաց չտալով իր իսկ ստորագրությանը փաստորեն ինքը սառեցրեց։ Ադրբեջանը միակողմանի սառեցրել է նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները։ Դրան պետք է համարժեք արձագանք տալ։ Այնքան էլ, ոչ միայն այնքան էլ հիացած չենք, այլ ընդհանրապես դա համարում ենք թյուրիմացություն։ Բայց քանի որ
ադրբեջանական կողմը դա արդեն արել է, Հայաստանը պետք է վճռական քայլեր ձեռնարկի։ Եվ այդ վճռական քայլերի մեջ մենք 7 կուսակցություններով որոշեցինք ուղղորդել մասնավորապես ինչ են անում նման պայմաններում իշխանությունները։ Քանի որ Հայաստանը համաշխարհային հանրության մաս է կազմում, Հայաստան ունի դիվանագիտական հարաբերություններ աշխարհի բազմաթիվ երկրների հետ, պետք է դիմել այդ երկրներին, սակայն ավելի առավել հրատապ մոտեցման համար դե մասնավոր երկրներին կարելի է առանձին հեռախոսազանգով դիմել, բայց ավելի տպավորիչ դարձնելու համար աշխարհում ընդունված կարգ կա։ Հրավիրում են քո երկրում, հրավիրում են իրենց երկրում դեսպանություններ ունեցող պետությունների դեսպաններին և համատեղ հայտարարություն տարածում։ Այդ հայտարարությամբ նաև կոչ է արվում դիմել սեփական կառավարություններին, հրավիրելու ուշադրությունը այս կամ այն խնդրի վրա։ Ուրեմն մենք 7 կուսակցություններով դիմել ենք, և սա էլ այդ դիմումներից մեկը, համարեք հիմա այս ելույթը, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հրատապ կարգով Հայաստանում արտոնագրված դեսպանություններ ունեցող բոլոր երկրների դեսպաններին հրավիրի արտակարգ հաղորդման համար։ Այդտեղ նա պետք է իհարկե շնորհակալություն հայտնի Պուտինին իր միջնորդական ջանքերի համար, բայց միաժամանակ արձագանքի, որ Վլադիմիր Պուտինի ջանքերը գերիների շուտափույթ կերպով ազատման ուղղությամբ, այսինքն գերիների վերաբերյալ ընդունած հայտարարության իրականացման, այդ որտեգրած ու իրականացման ուղղությամբ որևէ արդյունք չտվեց։ Հետևաբար մենք գործ ունենք ոչ թե միջպետական հարաբերությունների հետ, այլ պետություններ և ավազակապետություն հարաբերությունների հետ։ Ալիևը հանդես է գալիս որպես միջազգային ծանրագույն հանցագործության աջակից և հովանավոր։ Դրա մասին պետք է ամբողջ աշխարհին տեղեկացվի և աշխարհից պահանջվի միջոցներ ձեռնարկել։ Զուգահեռաբար կարելի է շատ գեղեցիկ կլինի, որ Նիկոլ Փաշինյանը հիշեցնի, որ այն բոլոր համաձայնությունները, որոնք այսօր շրջանառության մեջ են դրված, կատարվել են Մինսկի խմբի, այսինքն համաշխարհային հանրության ընդունած ձևաչափի ոտնահարմամբ, Մինսկի խմբի արհամարմամբ, արտամղմամբ և ուժի կիրառմամբ, որը ըստ ՄԱԿ-ի կանոնադրության անթույլատրելի է համարվում միջազգային հարաբերություններով։ Այսինքն պատերազմով և պատերազմի սպառնալիքով որևէ ձեռքբերում կործելը համարվում է անթույլատրելի։ Ուրեմն հավաքելով դեսպաններին և նրանց տեղեկացնելով, որ Հայաստանից գերեվարված, Հայաստանից և Արցախից, կներեք, որ առանձին եմ նշում, բայց այս պայմաններում Հայաստանի Հանրապետություն և Արցախի Հանրապետություն կոչված վարչատարածքներից մեկը միջազգային իրավունքի ենթակամ, մյուսը դեռևս ոչ, գերեվարված մարդիկ Ադրբեջանի կողմից ընկալվում են որպես Ալիևի կողմից անձամբ, ընկալվում են որպես պատաններ։ Սա ոչ միայն անթույլատրելի, այլ ծանր հանցագործություն։ Ուրեմն այդպեսի կոչով ենք հանդես եկել 7 կուսակցությունները, գրավոր տեքստը քիչ անց, վերջնական գրավոր տեքստը քիչ անց, ամենաուշը 2 ժամվա ընթացքում կարծում եմ կլինի իր մեջում, ինչու ենք ապահում, որովհետև 7-ից բացի նաև այլ քաղաքական ուժեր կան, որ ցանկություն են հայտնել միանալ այդ հայտարարությանը։ Եվ միայն այդ պատճառով կարող է ոչ թե 2 ժամից, այլ 3 ժամից տպագրվի հայտարարությունը։ Պետք է հրատապ քայլեր կատարել, պետք է գոնե նվազագույնը անել։ Մեզ համար անթույլատրելի է իշխանությունների այս, չեմ ասի անտարբեր, դա ազնիվ չի լինի, բայց այս անկարող կեցվածքը։ Քաղաքական իշխանությունները պետք է քաղաքական բոլոր քայլերը կատարեն, օգտագործելով պետության, այսինքն միջազգային իրավունքի ենթակա կառույցի բոլոր հնարավորությունները։ Հիշեցնեմ, որ 7 կուսակցությունները, դրանք այս պահին համաձայնության եկած 7 կուսակցությունները, դրանք այն կուսակցություններն են, որ դեկտեմբերի 30-ին ստորագրեցին համատեղ հայտարարություն։ Այդ կուսակցությունների հիմնական դիրքորոշումն է Հայաստանում համարագրել ժողովրդավարությունը և Հայաստանի արտաքին քաղաքականությունը կառուցել արժանապատիվ փոխհարաբերությունների սկզբունքի վրա։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար,
մոտավորապես 2 ժամից կամ 3 ժամից այդ հայտարարությունը կլինի իմ